Դավիթ Իշխանյանը Բաքվի բանտում է, դու ստե բերը սենց պայմանավորվենք։ Դու հիմա գնա հանձնվի Ադրբեջանին, շատ կան հիմա մեր սահմանները, որ դե լեթաս ադրբեջանցի սահմանապահները կանգնած են, Տավուշից մինչև Սյունիք, սաղ իրաց դրոշները դրած կամ Հակարի կամուրջ կարաս գնա։ Գնում ես այդտեղ հանձնվում ես, ասում ես ախպեր ջան, ինձ տարեք ձեզ գերի։ Եթե Արցախի ազգային ժողովի նախագահը գերի, ես հետո գերի։ Եթե ես նստում ես ընդ, մինչև տենաս այդ բենզինի հարցով քո գերությունից վերադառնալու հարցը ոնց ա լուծում։ Պայմանավորվեցինք։ Այսինքն եթե ես գերի, բենզինը մենք բերում ենք, արդեն քանի որ այդ բենզին բերելը գերիներին բերելու մասին է, քեզ էլ մենք հետ մի երկու օր էլ եթե ես ընդ նստում ես, հենց կակրած Գաֆարովայի հետ էլ, այդքան ասում ես, մի առիթ լինի, այդ պարտադիր պիտի, ես իմ ինչ, այդ առիթը դու ստեղծի։ Էլի գնա Բաքու, հանձնվի գերի, բենզինը կբերեն, նռան սոկ կբերեն, ուրիշ ապրանքներ կբերեն, հետո էլ արդեն քեզ կը, արդեն երբ որ սկսի ապրանքներ բերելը, քեզ էլ կբերեն արդեն ընդից, որպես ապրանք։